Ֆանարջյանների ընտանիքը Հայաստանի բժշկական ամենամեծ գերդաստաններից մեկն է։ Մեր երկրի առողջապահական համակարգի տարբեր ճյուղերի զարգացումը մեծապես կապված է այս նշանավոր գերդաստանի անդամներից յուրաքանչյուրի հետ։ Ֆանարջյան տոհմը Հայաստանին տվել է բժիշկների 4 սերունդ։ Ֆանարջյանների ընտանիքի երկրորդ բժշկական սերնդի վառ ներկայացուցիչը Վիկտոր Ֆանարջյանն է։ Խոշոր գիտնականը մասնագիտությամբ ֆիզիոլոգ էր։ Ակադեմիկոսը 1954 թվականին Սանտ Պետերբուրգում թեկնածուական, այնուհետև դոկտորական ատենախոսություններ է պաշտպանել։ Հետո ամբողջ կյանքը նվիրում է գիտությանը, աշխատելով ՀԽՍՀՄ գիտությունների ակադեմիայի Օրբելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտում։ Նա եղել է Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ, Վրաստանի գիտության վաստակավոր գործիչ։ Նա մեկն էր, ով ամեն ինչ արեց բժշկության մեջ ֆիզիոլոգիայի ճյուղը զարգացնելու համար, միևնույն ժամանակ կարծելով, որ դեռ շատ անելիքներ կան այդ ոլորտում։ Տարիների ընթացքում Հայաստանի ֆիզիոլոգիան շատ մեծ պրոգրես է ապրել, բայց ես կարծում եմ հլա շատ անելիք ունենք, շատ է հարկավոր աշխատել, նոմանդ հիմա, երբ այդպիսի մեծ քայլերով քայլում է մեր գիտությունը, շատ բան պետք է անենք հլա որ։ 1974-ից 1978 թվականներին, ապա 1983 թվականից Վիկտոր Ֆանարջյանը ղեկավարել է ֆիզիոլոգիայի ինստիտուտը, 500-ից ավելի գիտական աշխատանքների և 8 մենագրությունների հեղինակ է։ Ակադեմիկոս Վիկտոր Ֆանարջյանն իր բազմաբեղուն գիտակազմակերպչական գործունեության համար պարգևատրվել է մի շարք շքանշաններով, մեդալներով, մրցանակներով, դիպլոմներով և շատ այլ արժեքավոր պարգևներով։ 2002 թվականին գիտության բնագավառում ունեցած խոշոր նվաճումների համար նա արժանացավ Իրանի Իսլամական Հանրապետության Խորեզմի անվան միջազգային մրցանակին, որի համար առաջարկված էին եղել աշխարհի շուրջ 92 երկրների ճանաչված գիտնականներ։ Ֆանարջյանների բժշկական գերդաստանի ներկայացուցիչներն այսօր էլ շարունակում են նպաստել մեր երկրում բժշկության տարբեր ճյուղերի զարգացմանը։ Այս փաստը Վիկտոր Ֆանարջյանին միշտ էլ ուրախացրել և հպարտության առիթ է տվել։ Բոլորը բժիշկները, և հայրս, և կինս, և երեխեքը, բոլորը զբաղվում են բժշկությամբ, և ես շատ ուրախ եմ, որ երկու որդիս, երկուսն էլ վիրաբույժ են, և բավական լավ շարունակում են մեր գործը։ Մեր հիշողության մեջ ակադեմիկոս Վիկտոր Ֆանարջյանը մնում է որպես անսահման տաղանդով օժտված գիտնական, փայլուն փորձարար, գիտության բարձր գաղափարների նվիրված, նրբազգաց, բարի և անսահման էներգիայով լի անձնավորություն։ Նա պատկանում է այն եզակի վառ անհատականությունների թվին, ովքեր օժտված լինելով բնատուր տաղանդով, կարողանում էին իրենց էությունն անմնացորդ նվիրաբերել մարդկության առաջընթացին, ստեղծելով մնայուն արժեքներ։ Ֆանարջյան ազգանունը բժշկության մեջ համարժեք է առողջություն բառին։ Այս տոհմի շնորհիվ տասնյակ կյանքեր են փրկվել և դեռ կփրկվեն։